աչքովս ընկավ ապագա ազգային ժողովի նախագահը երիտասարդների հետ հանդիպման ժամանակ քարոզություն է անում, որ Ադրբեջանի հետ խաղաղությունը բաց սահմանները ֆանտաստիկ լավ բան է, այն ֆոնին, որ 2 օր առաջ Բայրամովը ասել է, որ հայկական ագրեսիայի պատճառով 4000 ու ավելի մարդկանց ճակատագիր պարզ չէ ու հայկական կողմը պետք է եւ պարտավոր է այդ հարցին պատասխան տալու։ Իսկ ազգային ժողովի ապագա նախագահը ասում է ինքան փուփուշ բան է, եկեք այդ երկու երկրների ղեկավարները ու ժողովուրդը, որ ուզում են լավ ապրել, թող լավ ապրեն, թող ապրեն, բայց ինքը անամոթաբար չի բացատրում, որ իհարկե բաց սահմանները լավ բան է, բայց այդ բաց սահմանները եթե դու ունես իշխանություն, որը որ սպասարկում է քո պետության ու ազգի շահը, այլ ոչ թե օտարի կամակատար ես, այդ դեպքում ցանկացած երկրի հետ մենք պետք է ու պարտավոր ենք ունենանք հարաբերություններ։ Բաց սահմանը ի՞նչ է նշանակում, եթե դու սահմանները բացես, ես ասել եմ, մի կողմից արևմտյան Ադրբեջան, մի կողմից արևելյան Թուրքիա, գալու են ու Երևանի սրտում իրար ձեռքի սեղմեն։ Հիմա դա լավ բան է, թե չէ, իհարկե որ ասենք եթե էսենց վերցնես, որ այդ երկու երկրները կպնեն իրար մեջ իրանք հո պատերազմ չեն անելու, բնականաբար չեն անելու, չէ, իսկ սրանք այդ բաց ճանապարհների, կոմունիկացիաների բացելու, գործարկելու պայմաններում չեն գնում ու պահանջ չեն ներկայացնում։ Ադրբեջանին ասեն օրինակ, եթե ուզում ես բաց ճանապարհ, դու քո զորքը պետքա տանես անվտանգ հեռավորության վրա։ Եթե մենք պայմանավորվում ենք, որ պիտի իրար հետ խաղաղ ապրենք, զորքդ մցրել ես քիթս, որ ինչ անես։ Որ մեր գերիները, այն անմեղ մարդիկ, որ անօրինական ցմա դատում եք, Թուրքիային ասել ընկեր, ուզում ես դիվանագիտական հարաբերություն, վերջի վերջո պիտի ճանաչես այոց ցեղասպանությունը, չէ որ հենց առաջինը 20-րդ դարի սկզբից թուրքական դատարաններում կարծեմ թվով կարող է սխալվեմ, բայց բազմաթիվ մոտ 100 դատավճիռ կա, որ թուրքական դատարանը այդ մարդկանց մեղադրել է ու ասել է, որ դուք հայերին կոտորել եք զանգվածաբար, դա դուք ճանաչել եք արդեն ավելի քան 100 տարի առաջ, հիմա դու այսօր որ դրել ես կներեք արտահայտությանս, չորով ատկազ ես անում, ասում ես այդպես բան չի եղել, մեր կողմից, մեր պետության ղեկավարը չկարողանա պնդել, որ նման բան եղել է, բայց եղել է, բա դու ուզում եք հարաբերություն, շատ լավ է, բերեք անենք դա, բայց այս պայմաններով ու ընդ որում, եթե դուք ուզում եք մեր հետ բարեկամություն, գնացեք մի հատ էլ երաշխավոր բերեք, որ այդ երաշխավորը ասի Թուրքիան ու Ադրբեջանը ուզում են քո հետ խաղաղ ապրել, ես էլ դրա համար երաշխիք եմ տալի, այլ ոչ թե դու մուրա խաղաղություն են դեպքում, որ այս անցած գիշեր թուրքական Բայրակտարը ամբողջ սահմանի, հայ-թուրքական սահմանը լավ սենց կոնկրետ մտել է հայկական տարած ու բան է անում, նկարում է։ Էլ չեմ ասում, որ հիմա բանը են մի հատ կին կա, ոնց որ առողջապահության նախարարն է, գործուղվել է Թուրքիա, թուրքական բյուջեի հաշվին, դա կաշառք չէ ուղիղ հայ բարձրաստիճան պաշտոնյայի համար։ Այդ մարդը ոչ բժիշկ է, ոչ բանի այդ գնացել է ինչ որ գագաթնաժողովը միջոցառում է երկրաշարժերի կանխարգելման, չգիտեմ, այս թեմայով գագաթնաժողով է Թուրքիայում։ Ոչ ինքը փրկարար է, ոչ բժիշկ է։ Նա ուղղակի, եթե չեմ սխալվում, իրավաբան է ու գործուղել է վարչապետը, նայել ժպիտը դեմքին գնացել է Թուրքիա։ Եթե դու չունես Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություն,
ինչի համար է իրան գործուղել, օրինակ գործուղեիր Ճապոնիա ու ընդ որում մասնագետների, որովհետև ճապոնացիք ամեն օր մաստեր կլաս են ցույց տալի ու ունենց են անում, որ երկրաշարժերից իրանց սարքած շենքերը կամ չեն խլվում։ Դրանից հետո էլ շատ արագ կարողանում են վերականգնել, որ դա խոչընդոտ չհանդիսանա։ Դու սրան ինչի համար ես գործուղել Թուրքիան, թուրքերի հաշվին։ Տեսեք, մենք բոլորս էլ եւ ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի շատ մեծ ցանկություն ունի, որպեսզի խաղ ապրենք։ Խաղ ապրենք, զարգանանք, որևէ խնդիր չլինի, պատերազմ չլինի։ Միայն հիմարը կցանկանա, որպեսզի իր երկրում պատերազմ լինի, բայց երբ որ տեսնում ենք աշխարհաքաղաքական տեսանկյունից, այո, բոլոր երկրներն էլ ցանկանում են, որպեսզի այս տարածաշրջանում խաղաղություն լինի, առևտուր անեն, իրենց տնտեսական լոգիստիկ հարցերը լուծեն, մեկը ցանկանում է նավթամուղ անցկացնի, մյուսը գազամուղի համար աշխատանքներ իրականացնում, մյուսը լոգիստիկ փոխադրումների եւ այլն, ու աշխարհաքաղաքական տարբեր բևեռների շահերը այստեղ խաչվում են։ Մենք էլ ենք ցանկանում բաց սահմաններ, առևտուր, խաղաղություն, բայց ամենակարևոր երկրորդ ակտորը եւ իր հիմնական մեջքին եւ թիկունքին կանգնած պետությունը, այսինքն Թուրքիան եւ Ադրբեջանը, այս պարագայում ուղղակիորեն իրենց միակ ցանկությունը խաղաղությունը եւ առևտուրը չի։ Իրենց ցանկությունը արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի իրականացումն է, Հայաստան որպես պետություն ավարտն է, պետականության կամ գուցե եւ սիմվոլիկ ինչ-որ թույլ կտան այդ մարդկանց, ասենք գնացեք դրոշ պահեք, օրներ կունեցեք, Երևանի տարածքում ձեզ համար պատտվեք։ Մենք մեր անելիքները կանենք, ձեզ էլ կասենք ինչքան բյուջե ենք տալիս, դուք կառավարեք։ Այսինքն եթե մենք իմանայինք, որ այս երկու պետությունների հիմնական նկարտումը իրոք եւ անկեղծ խաղաղությունն է, մեզ հետ հարաբերություններն են, այսինքն երկարաժամկետ առումով ձևավորված ըստշնամությունը, տարբեր պատերազմների եւ թափված այլունը, մաքրելն ու նոր էջից պատմությունը սկսելն է, մենք կասենք, այո, ուրեմն մենք ենք սխալվում, որ նրանց մեղադրում ենք եւ հարցեր ենք ուղում, թե ինչու է օրինակ առողջապահության նախարարը գնացել գործուղման այն Թուրքիայի հաշվին, կամ ինչու է սա խնդիր, երբ որ բարձրաձայնվում են 300,000 ադրբեջանցիների կամ արևմտյան Ադրբեջանի կոնցեպտի մասին հարցեր։ Սակայն ուղղակիորեն այդ պետությունները ցույց են տալիս, որ իրենց նպատակը կոնկրետ Հայաստանի Հանրապետության պետականության վախճանն է։ Ինչի մասով մեր ներկայի իշխանությունները մեզ ուղղակի հակառակ պատկերն են փորձում ցույց տալ մի քանի կանեստր բենզինով, որ տեսեք, այո, Ադրբեջանը մեզ մի քանի կանեստր բենզին է տվել, մի քանի կիլոգրամ անասնակերի ենթակա ցորեն է թույլ տվել, որպեսզի անցնի, եւ հիմա էլ երբ որ իրանց տրամադրենք միջանցք, այդ միջանցքը կդառնա հարատև խաղաղության հիմնական առանցքը։ Մենք ասում ենք միջանցք առևտրի համար, իրենք հասկանում են կոնկրետ տարածքային պահանջ, որը որտեղ հայ մաքսավորը կամ որևէ հայ զինվոր, հայ ոստիկան չպետք է լինի եւ չպետք է խանգարի իրենց անցուդարձին։ Այստեղ մի հատ էլ կարևոր բան կա, որ մենք ունենք նախադեպ կոչվող իրավունքի մեջ, մենք ունենք երբ մի բանը կոչվում է նախադեպ, այսինքն շատ գործողություն, որը տեղի է ունեցել։ Նախադեպից, երբ որ գնում են այդ իրավիճակը դարձնում են սովորության, վերջում են սովորությունից դառնում է օրենք։ Հիմա երբ որ կա եղել է խորհրդային միության ժամանակ նախադեպ, որ գնացքի կայարանը Մեղրու ենթարկվել է ադրբեջանական էլեկտրական գնացքների ցանցի, փորձում են այս ամեն ինչը սովորություն դարձնել, ասել մենք այստեղով գնալու ենք, գալու ենք, այստեղով գնալու ենք, գալու ենք։ Ինչ որ X ժամանակ հետո իրենք արդեն սա փորձելու են ամրագրել որպես իրենց տարածքային դե ֆակտո պահանջ, այնուհետև որոշակի խնդիրներ են մատնանշելու, որ իրենց այն մարդիկ, ովքեր եկել են Հայաստանում բնակվում են, իրենց հայրենակիցները կանգնած են անվտանգության խնդրի առջև, եւ այդ մասով պետք է իրենց ոստիկանական եւ ռազմական ուժերը կան Հայաստան իրենց անվտանգությունը ապահովեն, անկլավների հարցեր ունենք եւ այլն։ Բայց միևնույնն է, նորից ենք վերադառնում նախորդ թեմային։ Այս բոլոր ռիսկերը եւ վտանգները թողած ներկա իշխանությունները մեզ շարունակելու են ցույց տալ, այսքան լավ է եւ ուրախ ենք, որ մեզ մոտ ադրբեջանական բենզինը 20 դրամ ավելի էժան է, քան ռուսականը։ Այն չար հիբրիդային պատերազմող Ռուսաստանը մեզ 20 դրամ ավելի քան բենզին է վաճառում եւ
հրեշավոր ծրագիր ունի Հայաստանը կանդելու։ Բոլոր պետություններն ունեն իրենց սեփական շահերը։ Որևէ մեկը մեր գեղեցիկ աչքերի համար մեզ որևէ բարություն, լավություն չի պատճառելու։ Բայց մենք դա գիտակցելով պետք է նաև հասկանանք մեր ներկայիս իրողությունը, ինչի առջև ենք կանգնած եւ ում միջոցով ենք ուզում պայքարել։ Ուզում ենք մի իշխանության հետ պայքարել այս բոլոր վտանգների դեմ, որը որ պատերազմում եւ 3 պատերազմներում կրել է պարտություն, այսինքն ներխոժումների մասով գրեթե 5000 զոհ է տվել, բոլոր պահանջները Ադրբեջանը միջև այս, որոնք որ նրա արժեվ դրել է, ոտնային աշխատանքի նման գլուխը կախ իրականացրել է եւ հիմա ես ուղղակիորեն չեմ կարող գիշերին գլուխը դնել բարձին եւ հանգիստ քնել, երբ որ գիտեմ, որ իրենք հաջորդիվ ուղղակիորեն իշխանություն պահելու եւ մի քանի ավել պարգևավճար ստանալու համար մի քանի կիլոմետր տարած, այստեղից, այնտեղից ուղղակի կծոն հանձնելու հարևան երկրի։ Դու մի ինչ որ մի X պահի ասելու է դե հիմա էսա։ Ընդ որում իր այդ քարոզարշավի ժամանակ ասած աղետաբեր պատերազմը քայլերի հաջորդականության, որ ես ասեցի ինքը ունի տարատեսակ պլաններ զարգացման հնարավոր չէ, հնարավոր տարբերակներից մեկը դա է։ Նա հրահրելու է պատերազմ ու միանգամից ստորագրի վերջնական կապիտուլյացիա, ասի դե հիմա էսա։ Իսկ ով որ հաղթել է, այլ պետն է դառնում, չէ՞։ Ոնց որ Արցախն է հիմա իրանց սուվերեն տարածքը, այնպես էլ Հայաստանը իրանց սուվերեն աղբեր կացի կարում է, պահեի։ Քիչ եք կռվել։ Քիչ եք կռվել։ Գնայք զոհվեք։ Գնայիք եք մեռնեիք։ Դուք Ադրբեջանի պետք չեք, մեզ էլ պետք չեք։ Ով էլ որ մնացել Ով էլ պատերազմից հետո մնաք, ասի դուք քիչ եք զոհվել։ Հա, Զոհվեք, հանգիստ ապրեք։ Մեկ էլ երեք կարծեմ թե առաջի օրը հայտարարեց, որ Սևանում օգոստոսին ֆեստիվալ է կազմակերպելու ու քանի որ ինքը շատ է սիրում սիմվոլներ, դա շատ մեծ սիմվոլ է, էլի Սևանի ափին վարչապետ է կազմակերպել ինքը։ Ես դա աբսուրդ է, ասենք ամբողջ տարածաշրջանը կրակի մեջ վառվում է, որ երկրի ղեկավարը առաջին դեմքը պիտի զբաղվի ինչ որ գործերով, ինքը ասում է, այ պիտի Մենք խնդիրներ չունենք։ Պրոբլեմ չկա, Ուղղակի իր դեպքում պետք է Գյոբչա ֆեստ կազմակերպել, երևի իրան ավելի տիպիկ կլինի։ Ինքը 100% հենց էդ էլ անում է, երեք ես դրա մասին ասել եմ ու սայլուտ է խփելու։ Լավ, ինչ որ է, մենք անընդհատ ուրեմն շարունակաբար պիտի հանդիպենք, խոսենք մեզանից հասածը ու լուծումներ նաև առաջարկելը, ինչը որ գլուխներս կախ կանենք, ինչև տեսնենք ուր ենք հասնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես Լևոն։